Իշխանությունները երկու պատճառ ունեն։ Առաջինը, իշխանությունը ցանկացած գնով պահելու, ցանկացած քայլի կգնան պատահաբար ինձ ձեր կցած իշխանությունը պահելու, և Սյունիքը առանձնահատուկ աշխարհաքաղաքական բացառիկ նշանակություն ունի, իսկ իրենք արդեն ասել են բազմիցս, ուզում են տարածաշրջանում խաղության նոր դարաշրջան բացել։ Սյունիքը իրենց խանգարում է այս առումով, առանց հասկանալու, որ իրենք նույնիսկ երկու ասում են իշուգարի չեն կարող հաշվել, որ նստեն տարածաշրջանում խաղության դարաշրջան բացեն։ Սա է, և կնորին ամեն ցանկացած քայլի, արդեն ակնհայտ է Արուշանյանի գործի ամբողջովին սին դատարկ շինծու լինելը։ Եթե մենք լինեինք իրավական պետություն, եթե մենք անկախ դատարաններ ունենայինք, վաղուց այս հարցը կարգավորված կլիներ։ Եթե այս դատավորը, որը վարում է նիստը, դատաքննությունը, մի քիչ արժանապատվություն, անկախություն, ինքնուրույնություն, տղամարդկություն ունենա, վստահ եմ, որ այլ որոշում չի կարող կայացվել։ Բայց ակնկալիքներս մեծ չեն, մեկ օրում չի լինելու հաղթանակը սրանց հեռացումը, կարծում եմ, որ մոտենում է, քայլ առ քայլ մոտենում է։